Ողջույն բոլորին, այո, այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, ես ունեմ նոր ունգլուկ, հուսով եմ ունգլուկ բառը արդեն սովորել եք, կոգնոց է նշանակում, և շատ շնորհակալ եմ մեր համագյուղացի և հետևորդ Սաթենիկին, ով Երևանից ինձ համար փոստով ուղարկել է այս գեղեցիկ ունգլուկը, ինչպես նաև մեր սիրելի հարևաններից մեկին, ով մասնակցությամբ խոհարարել է և նույնպես ինձ կոգնոց է նվիրել։ Այնպես որ ես այլևս կոգնոցի պակաս չունեմ։ Մեկնաբանությունն կարդացի, որ գրել էի կոնչոր պատրաստեմ, դե ինչ գյուղական Բերթավանյան խոհանոց առանց կոնչոլի։ Կոնչոլը ինքնին շատ պարզ, սակայն միևնույն ժամանակ շատ համեղ ճաշատեսակ է, որի համար մեզ շատ քիչ բաղադրիչներ են անհրաժեշտ։ Այս ճաշատեսակի համար մեզ անհրաժեշտ է հաց, բուսայուղ, կարակ, սող, ձու, աղ, համեմունքներ, որի կարևորը ուրցն է, դափնու տերև, մի փոքր սխտոր, կարմիր բիբար և սև բիբար և ջուր։ Կոնչոլը ապուր է, որի համար պետք է սողառած պատրաստենք, հետո ավելացնենք ջուրը և մնացած համեմունքները և ձուն, հացը պետք է ավելացնել վերջում։ Առաջին գործը, որ պետք է անենք, հացը պետք է կտրատենք, ասեմ ձեզ, որ կոնչոլը պատրաստում են այն ժամանակ, երբ որ ունենք 4 հաց, այսինքն երբ որ հացը այլևս ուտելու պիտանի չի, չորացել է, դրանով պատրաստում ենք կոնչոլ։ Գիտեք, գյուղերում հացը թխում են փռան մեջ և վերջին օրերին, երբ պետք է արդեն հաջորդ անգամ փռում հաստխենք, մնացած հացը օգտագործում ենք կոնչոլի համար։ Իհարկե հիմա այս ճաշատեսակը բավականին հնացել է ու մարդիկ, երիտասարդները կամ միջին տարիքի մարդիկ գրեթե չեն պատրաստում այս ճաշատեսակները, բայց մեր մեծերը շատ-շատ են սիրում։ Արդեն պատրաստել, մեր հաջորդ քայլը պետք է ավելացնեմ մի փոքր կարակ, ավելի համեղ դարձնելու համար կամ տնական յուղ, ինչպես որ կուզեք, որից հետո սոխարածի ամբողջական պատրաստ լինելուց հետո կավելացնեմ ջուրը։ Ջուրը հիմնական բաղադրիչն է, պետք է ավելացնեք այնքան, ինչքան որ նախատեսել եք ուտելու համար, այսինքն ընտանիքում քանի անդամ որ ցանկանում է ուտել կոնչով, հիմա ավելացնեմ։ Կսպասենք մինչև ջուրը եռա, հետո կավելացնենք համեմունքները, նաև ձուն հարած և այդպիսով կանջատենք, նոր վերջում կավելացնենք հացը և կվայելենք այն։
Կոնչոլն արդեն պատրաստ է, հացը լցնելուց հետո այն պետք չէ խառնել, որպեսի հացը լինի ամբողջական և պետք է շատ արագ ուտել։ Հիմա ես կլցնեմ և մենք կճաշակենք այն, դուք էլ փորձեք, պահեք չոր հացերը և վերջում անպայման կոնչոլ պատրաստեք, բարի ախորժակ։